Ողջույն։ Ողջույն։ Գայի պողոտա, ինչ ամս է, նոյեմբեր։ Նոյեմբերի 11-ը։ Մի րոպե։ Չէ, 11-ը չէ, 8-ին գնացինք Կրկես։ 10, 10։ Առաջ եմ վազում։ Նոյեմբերի 10-ը, 16 աստիճան։ Եվ դե ժամն էլ 5-ի կողմերն է։ Հա, 5 անց 10 րոպե։ Այո։ Մտնենք կենտրոն։ Ահա։ Մտանք։ Մտնենք Կիրովի փողոց, հիմա ոնց է կոչվում։ Կորյուն։ Կորյուն։ Կորյուն փողոց։ Հետո թեքվենք Նալբանդյան։ Անահիտը Facebook-ում հայտնաբերել է, որ Կոմիտասի անվան կամերային երաժշտության թատրոն է կոչվում։ Տուն։ Տունը, այո։ Այո, տանը։ Լինելու է Ալեքսանդր Հարությունյանին նվիրված 105-ամյակին համերգ, որը կազմակերպում է մեր Նշան Աճեմյանը, Հայ Էմ բարեգործական միությունով հանդերձ։ Այո, հրավիրում է համերգի բոլորին։ Հիմա գնանք մի հատ կամերային տան մոտ, տեսնենք ինչ պաստառներ կա կպցրած, տոմսով ա, ոնց ա, իմանանք։ Թեքվենք Իսահակյան, գնանք ինչ տեղ են մեզ համար պատրաստել։ Այս կողմն էլ են սարքել։ Հա, գծեր են քաշել։ Վերջապես։ Բայց գիծ կա, հա, ճիշտ է, կա։ Կա, կա, այնտեղ նշան էր դրած։ Բայց էլի սաղ զբաղված այ մրցտեր, ինչքան տեղ ա պետք։ Ոյ, Աստված իմ։ Մենակ մեքենաներն ա պրոբլեմ, բա ժողովրդի քանակը։ Այնտեղ մի հատ տեղ ոնց որ կար, գիտես, բաց թողեցի։ Այստեղ չէ, դալանը։ Այս չկպավ։ Այստեղ չենք մտնի։ Այս ինչ անհաջող տեղ ա կանգնել մարդ։ Որովհետև այնտեղ մեքենան դուրս ա գալի, ինքը սպասում ա։ Ա, չէ, էս ինչ ա։ Սպասում ա, շլագբաում ա։ Երևի։ Բա հետո անետ։ Էսենց ֆռան գնանք Մոսկովյան, կարող այնտեղ կանգնենք։ Ֆռիկենք, ինչ ենք քեզ համար։ Դե ինչ անենք։ Էս ա տեղ։ Էս ինչ տեղ ա։ Էս ինչ ա, վատ տեղ ա։ Դեղին գծով։ Հա, ճիշտ ա, կարմիրը ավարտվեց։ Բայց մեկը կանգնած են, նայ, ինչքան են կանգնել։ Դե մենք հո տենց։ Էս գնում ա։ Այն մեկը գնաց, բայց հետևից մեքենա է գալի, թը։ Չեմ կարա մտնեմ։ Հա, աջ կողմ էինք նայում, էս ա տեղ։ Ա, հես կանգնենք հես։ Արի, ընկեր ջան, արի, բաց մտնենք։ Երկար եք կանգնելու։ Չէ։ Մոտավորապես։ 40 րոպե։ Շատ է երկար, ապրանք ունեմ ստանալու։ Չէ, 40 Էս կողքին է բոլ չէ, մարդ ապրանք ստանալու համար։ Էս կողքը բոլ չի ապրանքի համար։ Օրինակ աշխատել շուտ գաք, էլի ապրանքը գալու է մամ։ Էս բոլ չի էս կողքը իրան։ Ինչ? Էս կողքը բոլ չի Երկու հատ, ապրանքի։ համ միրգն ա գալու, համ խմորեղեն, Հա։ էլի դրա համար։ Հա։ Մի կես ժամ տարբերությամբ։ Ահա, գնացինք։ Ինչքան շատ են, չէ՞։ Կավոյա, չէ՞։ Չգիտեմ, Անահիտ, Դավիթը ասեց, բանը, եվրոպական ռեյսերն են։ Միջազգային ասեց։ Հա, միջազգային։ Ահագին տրասաներ ա անցնում։ Բայց այսօր Ալիսան ասեց, որ մի երկու ռեյս էլ ընդհակառակը հանել են, փոխել են ուրիշ։ Դե երկնքի վրա չի անդրադարձել երևի։ Հենց առն է սիրուն, ափսոս արև չկա։ Հենց պատուհանի մոտ կամերային։ Մարդկության սաղ իմաստությունը տարվա եղանակների փոփոխություններից է եկել երևի։ Ամեն ինչ պարունակում է մեջը։ Եվ մահ, և ծնունդ, և ինչ ուզես։ Չէ՞։ Մի հատ էլ ձախ թեքվի այն ծառը։ Էս բաները տույաներ են, հեչ ոնց որ իրանց չի վերաբերվում աշունը։ Այստեղ ինչ է, էլի սկսել են մեքենաներ թողել, թե աշխատողներին հա, երևի։ Հա, դե էս մասը չկա, հիշում ես ինչքան լիքն էին։ Հա, շատ էին։ Շատ-շատ էին։ Տեղա 6-ը։ Էլի էս կինը մաքրում ա, տես։ Կամ էլ էր ինքը մաքրում։ Ճիշտ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ 14, հա։ Հա, այս է։ Չէ, էս Հակոբն է։ Բա ինչ է, 14, 11։ Հիշում ես Հակոբին։ Իհարկե։ Ջաղացպանյան։ Հա, ճիշտ եմ կարդում։ Այո։ Բայց 14-ին։ Կարող է խառնել, բայց 11-րդ ամիս։ Անայդ կամերայինում էր գրած։ Այո։ Նորից կարամ նայեմ։ Հա, ես մի րոպե անջատեմ, նայենք նորից։ Էս Սվետլանան ա Նավասարդյան։ Վայ։ Անցել ամսի 10-ին, անցել ա։ Սվետլանա։ Վախ էր։ 70 կլինի, չէ՞, երևի արդեն։ Ոնց 70։ 80, 70, բա Թևոսի տարիքին ա, նույն բանում են սովորել, չէ՞։ Ուսումնարանում։ Դե նայ, նայ։ Պարզվեց ամեն ինչ ճիշտ է, բացի ամսաթվից, այսինքն ամսից։ Այո։ Դեկտեմբերի 14-ին։ Այդ տենց այր։ Դեկտեմբերի 14-ին էր պարզվեց։ Ուխ, ինչ լավ ա, դու էլ ես սխալվում։ Ոյ, Ակցիա 100-ից 300։ Է, բա ինչ անենք, մենք սրա համար եկանք։ Արի մի հատ գնանք հələ այդ բանը։ Օղակաձևի այս հատվածները տենանք ինչ արեցին։ Հիշում ես մի մոմենտ մեր Արարատ Եգանյանն էլ հղում ուղարկեց, որ սաղ պետքա ապամոնտաժեն դերը։ Ողջույն։ Ողջույն։ Ծանոթ ենք մենք։ Հարգում ենք։ Պատիվ ունենք ձեզ հարգել։ Հա, որտեղից ենք մենք ծանոթ։ Երևանից։ Հա, ուղղակի երևանցի որպես։ Ձեզ լավ օր։ Նայում եք։ Սիրով։ Այդ են։ Լավ օր ձեզ։ Ես ես ողջույն։ Շնորհակալություն։ Լավ էր։ Քեֆը տղայի։ Մի քիչ։ Հա, ինչ էր այդ օղակաձև այգին, ինչ էր։ Չես հիշում, մի անգամ շուտ էր, Արարատը ուղարկեց Եգանյան, որ հղում էր, մենք նայեցինք, այս մինչև այս բարեգործների ճեմուղի, ծառուղի, ամբողջը պետք է ապամոնտաժվեր, սկսած Գիտես որտեղից, Վարդանանց փողոցից։ Հա, հա։ Մեծ ինչ որ տենց բան էր, ծրագիր էր։ Բայց մենք հիմա գնանք այնտեղ, այդ մասը։ Այս մասերը գոնե նայենք, ինչ որ մի բան փոխվել է, հետո նույնիսկ մենք ենթադրեցինք, որ այդ սախ բանի համար է, որ այդ պատրվակի տակ այդ հուշարձանն էլ վերացնեն, այն Նեմեզիդան։ Հա։ Բայց ոչ մի շարժում չեղավ։ Չէ, արձանը վերացնել պետք չի բոլորովին։ Չէ, իհարկե, շապուշություն։ Դա արդեն слишком կլինի։ Չէ, այնպես բուտկան էլ ավելացել է։ Բացի ամեն ինչից։ Դե այս մասի մասին խոսք չկար, մինչ այնտեղ էր, մինչև մոտավորապես Նալբանդյանի արձանը, էլի։ Չագրած։ Skate all, հա։ Skate, հա, սա, սա։ Ինչ։ Կաթի։ Դու խոսա երաժշտություն, հա։ Պարզվեց, որ կոչում է Կաթի։ Ու ինչ է այնտեղ։ Երաժշտություն էր, ես դրա համար չմնացի։ Հա։ Կարաս հիմա խաղալ։ 20 րոպեն 500 դրամ տղերք։ Հա։ Հա։ Հա, Արմեն։ Ինչը։ Կարաս հիմա խաղաս։ Դու չէ, այ մարդը։ Մոռացել ես, չէ՞ արդեն։ Բուլղարիայում չես շում Արմեն հետ խաղացի։ Խայտառակվեցի։ Չեմ տեսել քո խաղը։ Դե եթե Երևի մի 40 տարի։ Ով որ գիտի առաջ ոնց էի խաղում, խայտառակվեցի, իսկ նենց միջինից ցածր մակարդակի։ Հզոր ծառա, Արմեն։ Հա, այս ոնց որ Ֆորսայթներից ելնի։ Կամ էլ Վայնայի միրից։ Ճիշտ է, այնտեղ էլ կար, չէ՞, ինչ որ մի հատ։ Այո, Է Ֆորսայթներում էլ էր դուփ, չէ՞։ Բալկոնսկին ոնց էր անել, այդ դիտեք կմտածում, рассуждал, փիլիսոփայում էր։ Հա, փիլիսոփա էր Բալկոնսկին։ Այ գար մի հատ սուրճ խմեինք։ Բալկոնսկյան։ Да, շատ լավ ծառա, շատ։ Блин, ինչ։ Չինարը է։ Հետաքրքիր է, Ղարաբաղում մի հատ կար է սուպեր չինար։ Բայց դուփ չի, չէ՞։ Չէ, չէ, չինարը Անահիտ։ Հա։ Նա տերևները չես տենում։ Սոսի, չգիտեմ ինչ որ լիքը անուններ են տալի։ Որտեղ կար, ասեցի։ Ղարաբաղում, կարծեմ, Հա, ծառ կա, որ 1000 քանի տարեկան է։ Սխտոր շեն էր, ոնց էր, ինչ որ մի հատ տենց տեղ էր։ Եթե չեմ սխալվում, շատ մեծ էր ինչ որ։ Մենք չենք նկարվել այդ ծառի կողքը։ Մենք այդ ծառը մենք այտենց մի հատ հին ծառ ենք քթել։ Տրվում է վարձով։ Հին ծառ, դու երևի բանի մասին ես ասում։ Գիտես, ես այն օրը լուսամուտից նայում էի այդ իրեք պոպոկի ծառը, որ կա մեր Հա։ լուսամուտի առջևը։ Էս ինչ Անահիտ, ոնց որ թութ է, գիտես, աչքիս։ Օրինակ մեր բանը, բակի թթի ծառը, պատկերացրու սրանից մեծ էր նույնիսկ թթենին։ Ափսոս արևը գնացել է, շատ սիրուն կնայվեր էս ծառը, տես։ Հա, բայց հետաքրքիր է, այն կողմը դեղն էլ է, այս կողմը հեչ վեճը չի։ Արևի տակ է, դրանից է էլի շուտ դեղնում։ Հովի մեջ մի քիչ ուշ է ավելի դեղնում։ Այսինքն տերևների դեղն էլ է, ոնց որ մեր զագար ընդունել է, հա։ Ինչ էի ասում։ Ղարաբաղի ծառի մասին։ Չէ, ես ուրիշ պոպոկ, հա, պոպոկները։ Անահիտ, նայում է այդ պոպոկի ծառը, ոնց լավն է էլի, մի տեսակ հզոր։ Էս էլ է թութ։ Բա ինչ հետաքրքիր է, ստեղ կարող է վախտին ինչ որ պտղատու այգիներ են եղել։ Արմեն ջան, մինչև համալսարան ամբողջը այգիներ էր, համալսարանի տեղն էլ էր այգի։ Չէ, այգին պարզ է, բայց ես նկատի ունեմ։ Այգիներ, սեփական այգիներ, Հա, բաղեր։ հա, հա, գիտես, հա, դու այդ։ Մամաս էր պատմում։ Հա։ Հետա էլի մնացել է երևի։ Էս էլ սենց արդեն վայրի ա գնացել, կարծում եմ իր բնական մահով։ Չնայած ինչ-որ վառած մառած տեղեր կա, կարող ա ուզեցել են վերացնեն բանը, մնացորդները։ Տեսա քիչ ասեմ քեզ, մի րոպե անջատեմ։ Թռնես։ Չէ, ձեռը տուր, որ ես մոտս։ Արի։ Չէ, չէ, կողքով Ասես մոտս։ Իմ ոտը որտում չի լինի։ Ամեն ոտը մի գործողության համար է, հա, հատուկ։ Ինչ ասեմ։ Ու, հա, ինչ էի ուզում ասել, այդ պոպոքի ծառերը մեկ էլ հիշեցի, որ շատ-շատ եկեղեցիների բակում պոպոքի ծառեր կան հզոր։ Նայ, Գոշավանքում եմ հիշում։ Այ այդ Գոշավանքի մասին էր խոսքը։ Դե դրա համար հիշեցի։ Հա։ Հա։ Հետո բանում էլ կար, Հաղարծինում էլ կար, բայց ինչ որ արդեն փչացած էր, վառվել էր բան։ Գոշավանքին էլ ոնց որ թե։ Ի խոսքով այդ Հաղարծինը այն պլատոյի վրա է եկեղեցին, հա։ Հաղարծինը այն որ վերևից նկարում ենք։ Սանայինից հետո։ Չէ, չէ, Սանայինը կապ չունի։ Հա, դու ուրիշ բան ես ասում։ Չէ, Հաղարծինը բանում Հա, չէ, դու այդ Ալավերդիում ես ասում։ Դիլիջանում է։ Դիլիջանում է Հաղարծինը։ Այն որ մի հատ կետ կար, միշտ նկարում էինք, հիշում ես։ Ձմեռը, այդտեղ էլ կար։ Լավն են էլի, չէ՞, պոպոք, թութ, նենց, էսա, նայ, էս էլ է։ Բայց թութը արդյոք վաղի ծառ է, ինքը ինքն իրան ան, չէ՞, չեն բան անում, տնկում այդ ծառը։ Չեմ անում, ոնց չեն տնկում, անա, հետո առանց տնկելու։ Տենց ինչ որ, չգիտեմ, սերմը, ինչ սերմն է թութը։ Որտեղ ուզես կա, բա այս ամբողջ բանը Իսահակյանն էլ ա սաղ թութ։ Հա, ճիշտ է, որ գնում ենք, հա, դու միշտ ուտում էիր, չէ՞, այնտեղից, հա։ Չէ, մի ուտում էի, նայում էի, ես փողոցի թութ չեմ ուտել։ Բայց ես հիշում եմ, երկու անգամ իջացրեցի քեզ համար ճուղ, չէ՞։ Չէ, սխալ։ Դու չէիր, որ Գիտես որտեղ է, Շահումյանի արձանի հետևը, այն սև թութը։ Հա։ Այ դա ճիշտ է, կերել եմ մի քանի անգամ։ Խոստովանվեցիր։ Հələ ինչ սիրուն է այս ծառի, ճյուղերը այս մեծ ծառի։ Հա, մեծ է, տես, ես գիտեմ, այս մոտիկի։ Չէ, մեծ է, սիրուն զորներով է։ Ինչ որ կաղնի նման է այդ մեկը, ոնց որ սև գույնի բնով, էլի, չէ՞։ Կաղնին է սև։ Առ մենք հիմա սենց իջնելու ենք մինչև այն ներքևը, համալսարանը։ Դե գնանք էլի մի քիչ։ Չես ուզում։ Շատ երկար չէ։ Որ այդ մարդուն ասեցինք շուտ կգանք դրա համար։ Դե բանալին տվեցի վերջում, որ խանգարի։ Չէ, բացի դրանից տեղը կփոխի։ Այ այնտեղ պետք է հասնենք, նայ այն հեռուները, որ այ այդ բաները, կորտերի մոտ էին այդ շինությունները, որ պետք է մաքրվեր։ Հա, ճիշտ է, կորտերը պիտի հանեին, չէ, կորտերը մնացել է, թե չէ։ Դե, բայց այսքան երկար գնանք, հո։ Չէ, մինչև այնտեղ մի հատ տեղ կա։ Շատ փնթի էր այդ տեղը, հələ գնանք տնանք տենց փնթի մնացել է։ Բաներ էին, Պավլին ոնց է հայերեն։ Սիրամարգ։ Հա, Սիրամարգ էր, Մանգարիսի, այնտեղ ինչ որ մի քանի հատ ունեին, չէ՞։ Հա։ Ռեստորանի կողքը։ Բայց ես ինչքան նայում եմ, այնքան նկատում եմ, ինչքան տոչնի Աշոտը նկատեց, որ նման է իրան, հա։ Չէ։ Բա։ Ջիմ Պետրովիչին է նման։ Դե հենց Ջիմ Պետրովիչի Թորոսյանը, հա, կանգնած նայ, այս հենց էր։ Դե իրանց լեկցիա էր կարդում, երևի ինքը։ Տենց լավ չեմ հիշում։ Հա, դե Աշոտը հաճախ էր տենում։ Հա, իմիջիայլոց բան է այդ Նիկողայոս Նիկողոսյան, հա, հեղինակը։ Իսկ ճարտարապետը հենց Ջիմ Թորոսյանն է։ Այսինքն, ասել է մի րոպե կանգնի, ինքն է սենց կանգնել է։ Ինը գրած այնտեղ։ Դե ինչ գրած, գիտենք էլի։ Մի հատ ուղղակի թիվը նայ, որ թվին են դրել։ Ես ինձ ինչքան հիշում եմ, այս արձանը կա։ Չէ, չէ, մի, տենց չի։ 65 թիվ, այո։ Այ քու։ Այսինքն ես ուսանող եմ եղել կարա արդեն։ Երևանը սեր է։ Նիկողոսյան ու Թորոսյան։ Դե 65 թիվ է, դրա համար էլ նայ ես հատակը սենց նստել ա սաղ։ Էս մեծ աշխատանք է։ Вообще, իհարկե, ես քեզ ասեմ, սովետի վաղ այտենց լավ գործ չէր արվում, ոնց որ ասենք հիմա կարող է արվի, չէ՞։ Հələ մի վայրկյան Անահիտ, մի րոպե անջատեմ կխոսենք։ Հա, սովետի վաղ իհարկե խալտուրան շատ էր, բայց 65 թիվ հələ չէ, կարծում եմ։ Մենք դեռ մի քիչ դպրոցում էինք սովորում։ Բայց 65 թիվ շատ անսպասելի էր, ես էլ չէի սպասում այդքան։ Դրա համար ես ասի, ես ինչքան հիշում եմ այս մասը։ Հա։ Կար էս արձանը։ Հետաքրքիր է։ Դե որ անորակ էր, ես հաստատ կարամ ասեմ, այդ Կարեն Դեմիրճյանի այդ մարզահամերգային համալիրը, էլի։ Հա։ Մենք այդտեղ համարյա 3 ամիս, 3 տարի։ Նո անընդհատ չէ, բայց 3 տարի ընդհանուր տևեց այդ հատակները, որ անում էինք, ու այդ տիրոջ հետ ահագին զրուցում էինք, ու ինքն էր տանում, ցույց էր տալի ինձ ուղղակի խայտառակ խոտաններ էին։ Դե ասենք, տուալետում, հա։ Հա, վենտիլյացիայի բանը գնում էր խողովակը զուգարանում ու պատի մեջ պրծնում էր, ոչ մի տեղ դուրս չէր գալի, պատկերացնում ես։ Բայց հիմա էլ կա, գիտես, այս էլիտար շենքերում, օրինակ, Ալիսա հենց մոտ, երբ որ այդ բանը, վաննան ռեմոնտ էին անում, էլի այդ խողովակները ինչ որ խճճված, կեսը ինչ որ անկապ տեղեր դուրս գալիս, այդ ահագին դրա համար երկար տևեց այդ ռեմոնտը։ Դե մի բան, որ անելուց հետո կարելի է փակել, չերևա, երևի։ Այսինքն էդ էլ հիմա էր արվում, էլի, սովետի վարիչ էր։ Դե այս մասը չմեկնաբանեցինք, որտեվ շատ ենք ցույց տվել։ Հա, շատ ենք ցույց տվել, այո։ Բարեգործների ծառուղին է։ Միտքը ես շատ եմ հավանում։ Так, ես արդեն հեռվից տեսնում եմ, որ ոչինչ չի փոխվել։ Նույն էս շինությունները փնթի մնացել են։ Էն այն շինությունը չէ, ոնց որ այդ բանում էր, Կոմիտասի այգում էր տենց մի հատ ռեստորան դրած, ստեղ էլ է։ Մենակ ստեղ է, հələ նայ քանի հատ շինություն է։ Հա։ Այնտեղ, այստեղ, աջ ու ձախ, որտեղ աջ գցես մի հատ շինություն է։ Բայց ինչ, ուզում ես ասա, լավ պրծանք այդ բանից, չէ, երևույթից, որ փողով որտեղ ով ինչ ասես, դնում ու սարքում էր։ Մանավանդ խեղճ այգիները ամենաշատ տուժեցին։ Այգիները, այո։ Բայց հիմա Չնայած բակերն էլ տուժեցին։ Իսկ հիմա ի՞նչ է, չկա՞ ասում ես։ Կա, ուղղակի ավելի քիչ է։ Այդ չեմ անում, ճիշտն ասած, ես Արմեն ջան, ավելի հաճախ պողոտայի վրա այդ կաֆեն մենակ, որ ամբողջ այդ Եվրոպայի Հա, հա, հասկացա։ Հրապարակ։ Հրապարակը զբաղվածրեց, այո։ Այս էր, այնտեղ ինչ որ մեկը շարժվում է։ Ստեղ ծտեր են, բան են, դե ես հիշում եմ ես մասը։ Հետաքրքիր է, որ մնացել են։ Բայց սիրամարգ չեն, հա՞։ Թե սիրամարգ են, հա։ Մի րոպե անետ։ Հա, այս խեղճերը մնացել են ստեղ։ Դե նենց տեր կանգնում են սրանց, թե հենց Դե որ շարժվում են, ուրեմն տեր կանգնող կա։ Այնտեղ էլ կա, ամբողջ էս շարքով կա։ Հələ մի քիչ այն կողմ գնանք հələ։ Սիրուն ա, բայց մութ է, չեմ կարող ցույց տամ։ Լավ մութ է։ Բայց ինչ ծիտ ա, Արմեն, ինչ հետաքրքիր պոչ ունի։ Չգիտեմ, էս ցեսարկակար հիշում եմ կենդանաբանականում, հետո Ռյապչիկը ոնց էր տեսքը։ Սենց պոչ Չէ, ռյապչիկը դժվար է։ Էս մեկը вообще աքլոր է։ Հա, ստեղ հավու աքլորներ են։ Չէ, հենա մեկը տես սիրամարգը, հա? Այդ Ոնց որ, հա, բայց սպիտակ, այդ չի տեսու ճիշտ ասած։ Բայց պոչեր էլ չունեն, երևի էգ են։ Հա, երևի։ Եղանակից այնչից հա, տենց Սպիտակ չի գալիս, էլի։ Թե ծտերից հոտ ա գալի։ Դե բա չմաքրենք կգա իհարկե։ Մեծ տարածք, Աստված իմ։ Հա։ Ստեղ է տուն ա, երևի ապրում են, էլի։ Տերեր կանգնում են հետո, այս ծտերին։ Ստեղ, հա, կարող է ինչ-որ խոհանոց, բան, Էս էլ է սիրում։ Նա օրանժ գույների մեջ էր, իսկ սա կանաչ։ Որի հետ ես անում։ Այն հենն է, պոչը երկար։ Այն պատի մոտ որ նստած է։ Հա։ Դե վերևը հուշեր են։ Էն ինչ ա գրած։ Չեմ տեսնում։ Ինչ ա գրած։ Աֆրիկյան տատրակ։ Հա, ու այդ անունը ես քեզ պետք է ասեի, հա, ինձ հարցնում էիր։ Աֆրիկյան տատրակ ա, Անահիտ ջան, ինչ չգիտես։ Լավ էլ գույները աֆրիկյան բռնում ա, չէ՞։ Ծանոթ չես աֆրիկյան Հագուստները տենց գույնզգույն։ Տատրակի հետ։ Խայտաբղետ։ Դա, էս էլ ա տատրակ։ Հələ մի հատ մեծացրու այնտեղ տեսնենք Արդեն ինչ ա մասնագետ գրած։ դառար։ Բայց սիրուն են էլի, ինչ ուզում ես ասա։ Նայ, պոչ։ Սա էլ ծիծաղող տատրակ ա։ Խուճուճ աղավնի։ Այդ ո՞ր մեկն ա խուճուճ աղավնի։ Էն սպիտակներն են երևի։ Հա, բայց խուճուճը ո՞րն ա։ Էս երևի իրանք հնարում են անունները։ Հա, պրինցիպի մեր մոտ է պապուգայչիկ волնистый։ Հա, ճիշտ է։ Հո տենց չի տեսքը։ Բայց այդտեղ մի վաղ ես նստել եմ համենայն դեպս էս բանում, ռեստորան էր։ Դե պարզ ա, չի երևում։ Բա իրար հետ չենք եղել։ Սեղանների։ Մի ամբողջ այգի զբաղվածրել են սրանք։ Օ, սա էլ դեղին ա։ Հա։ В общем։ Ցիցի ֆերմա են բացել այստեղ։ Հենա բոլորը գրած ա, Անահիտ, ով, ով ա։ Էն մեկը գրած չէր, էն դեղին ա։ Սա տատրակ ա գրած, Հա, տատրակներ են։ Ռուսերեն ոնց ա տատրակ։ Կնայենք մի հատ թարգմանությունը հետո։ Տես, սրանք է պյոստրինկի։ Էս մեկը կարմիր պինանտ ինչ-որ մեկին գրած էր, էն մեկը չգիտեմ ով ա։ Էն մեկը տատրակ կլինի, հաստատ պոչը։ Այդ անունը դուրդ եկել ա։ Հենա գրած ա, ինչ ա գրած։ Տետրակ։ Տետրակ, տատրակ։ Դե մեծացու Չէ, ոսկե փայլ ինչ-որ ուրիշ բան ա գրած, Անահիտ։ Ոսկե փայլ պինանտ։ Մի րոպե, ես փոխանակ։ Հա։ Ոսկե փայլ ձեռդ քաշի։ Դեղին։ Ոսկե փայլ, դեղին, Պասյան, Փասյան։ Իսկ վերևը պինանտ ա, կարմիր։ Կարմիր պինանտ, ոսկեգույն փասյանտ։ Բայց ինչ սիրուն են էս ծտերը։ Ես սենց ծտ չէի տեսել, գիտես, մենք ստեղ էլ ենք նկարել, բայց սրանք աչքովս չէին ընկնում։ Երևի ցուրտ ա եղել, մտել են ներս։ Ստեղ էլ ջրայիններն են։ Էս գիտես ինչ ա, էս տարածքը, էն Մերկելյանի դիմացի այգու չափ զբաղվածրած տարածքը։ Հա, հենց մենակ էսքանը, հա։ Հա, մենակ իրանք են։ Էս էլ ջրայիններն են, բայց ոչ մեկը ջրի մեջ չի մտել։ Սառն ա երևի։ Ե, ուր են։ Ոչ, կենդանաբանական այգի։ Ֆոկուսս չստացվեց։ Մտնում ա, Արմեն, արդեն չի երևա։ Դա։ Դուք միայն ասում ա խոստանում եք։ Այ էս էր իսկապես։ Էս էլ կուպեներն են, Անայդ։ Այս վանդակների մեջ էլ մարդիկ էին ելնում։ Հա, անց ինչ-որ կիսաանտեր վիճակ է, բայց արդեն գիտենք, սեփականություն է, դատարան է եւ այլն, եւ այլն։ Արմեն, էս ինչ փնթի տեղ եկանք այսօր։ Էլ ասում ես։ Անդուրել է, հեսա մթնելու է էս։ Ընկենենք էս փնթի տեղը։ Մնացինք էս փնթի տեղը։ Բա հիմա ոնց տեղից դուրս գանք, Անայդ, պատվով։ Գնանք նորից։ Էդ։ Բա էլ ուր։ Կարող է կորտերել ես ուզում հասնես։ Հիմա հասել ենք համարյա, էլի։ Այն, որ մեքենաները գնում են, կոչվում է կենտրոնական մայրուղի։ Ու այս ամբողջ Այդքանը գիտեմ։ Կառույցները պետք է հանվեին, այդպես խոստանում էին մեզ։ Այն մասն էր լավ փնթի ենա, բայց այնտեղ չենք հասնի Բայց արդեն։ այս մասը ինչ է, փնթի չի, մի հատ նայ։ Սարսափելի է։ Քաոս։ Այնտեղ էլ են ինչ է, էլի այդ ծտերի տեղերն է, այն կանաչ գույնը։ Դե գնանք այդ կողմ, մեկը հետ պիտի գնանք, ասում ես։ Անայ, դու չես լսվում, հեռու ես։ Չէ, ստեղ արդեն ծտեր չեն, հա։ Չէ, ծտեր են։ Բայց այգին լավն է, էլի, չէ՞։ Այս շատրվաններով, բանով։ Գնացինք։ Հատ նստեցինք, նենց ա որ եղանակը էլ նման նստել։ Հա, տաք է։ Ոչ շատ երկար իհարկե։ Մի 10 րոպե։ Բարձրանանք Իսահակյան, այսինքն Իսահակյանով գնանք։ 6-ին 5 ա պակաս, հիմա լրիվ արդեն Կմթնի, արևը չէ՞։ կմթնի, հա, նստում է։ Դե լավ, այն կողմը, եթե գնանք այն խաչմերուկը նախկին Սովետի, այնտեղ ստորգետնյայով պետք է անցնենք, չենք ուզում։ Դե գնանք այս նույն տեղով անցնենք, Անայդ։ Մենք կարանք այստեղ անցնենք, հետո բարձրանանք Իսահակյան։ Հա, դե էդ ա մնում։ Ուրիշ ձև չկա։ Հիմա տես, այստեղ էլ կարող ենք անցնել։ Սաղ կանգնեցինք։ Այնտեղ սաղ երկաթներ ա, ինչ որ ես իմ ինչ որ։ Ինչա։ Այնտեղ։ Հա, ես չէ, այստեղ չի արդեն։ Հա, այդտեղ ազատ է չկա։ այստեղ։ Լավ, հասանք։ Գնացինք մերն։ Գնացինք։ 15 վայրկյան ընդամենը, պատկերացնում ես։ Չէ, ոչինչ, այդքան լեն փողոց չի։ Точно հասանք։ Արագ քայլով։ Հա, ստեղ օրինակ ավելի նեղ է փողոցը, բայց 30 վայրկյան էր։ Վերև չենք գնում։ Գնանք։ Արգենտը տեսել եմ, դուք ներկայացնել եք, որ հասկել եք ավադուց ձեր։ Այս ինչ որ քրդական բան էր, չէ՞։ Չեմ հիշում, հիշում եմ ժողովուրդների բարեկամության տարբեր հուշարձաններ են ստեղ։ Մեկը ռուս ժողովրդի, չէ, քրդական այն կողմն էր, Պուլպուլակի մոտ։ Հա։ Բայց սա էլ էր ինչ որ։ Լավ, արդեն անցանք։ Որ մութ է, էլի արդեն հավես չի լինում։ Հա, որ մութ է, դու լրիվ քեզ բան ես անում։ Ռասիան ես դառնում։ Էս էլ նախկին Սովետի շենքը, հիմա ինչ որ տնտեսական, չէ՞, ֆակուլտետ էր, տնտեսագիտական, թե ինչ որ տենց մի բան էր։ Դե համալսարանին կից է էս արդեն։ Հա, համալսարանի մեջ է։ Այս է այդ անցումը, որով մենք պետք է գնայինք։ Այո։ Խույս տվեցինք։ Ահագին բանը, դվիժենիա, տենում ես ուսանողության այնտեղ։ Դե ինչի պետք է չլինի։ Բուհա չէ։ Ասենք հա, այդքան ուշ չի, 6-ն է ժամը։ Այս շենքի տակը ով կհիշի։ Էն եսին որ թիվն էր, Անահիտ, 70-ական Վերնատուն էր կոչվում, երկու հարգանի, հա։ Ձմեռը գալիս էինք։ Արմ, իսկ էս շենքը ով է հեղինակը։ Ես ինչ որ կարդացել եմ, որ Թամանյանն է։ Կարող է։ Facebook-ում։ Կարող է, Անահիտ, չեմ կարա ասեմ, բայց համոզված չեմ։ Պետք է նայել մի հատ։ Հա, այս սա ուսանողություն դուրս եկավ, հա, փաստորեն։ Օրինակապաշտ։ Անահիտ, օրինակ, մեր ժամանակ ես աղջիկներին ուշադրություն չեմ դարձրել։ Սենց համբուրվում էին իրար հանդիպելուց։ Չէ, ինչ ես խոսում։ Տղեկը հաստատ Ոչ էլ տղեկը չէին համբուրվում։ Որ չեն համբուրվում, բայց աղջիկները։ Ո՞վ էր համբուրվում։ Վրացիներն էին համբուրվում, հլա մենք էլ ձեռ էինք առնում։ Իսկ հիմա բոլորն են համբուրվում։ Փաստորեն վրացիները առաջադեմ դուրս եկան։ Դաժե կովիդի վաղ հիշում ես, նայում էինք, մեկը համբուրվում էին, հանդիպում էին աղջիկները։ Օ, ինչ շատ է ուսանողությունը։ Շատ-շատ է, հա։ Եփե նայում էր սրանց տանելու աշտարակ պրծնենք սաղ փողոցը։ Քաղաքը կդատարկվի, դու էլ բան ես ասում։ Կատակում ես, հասկացանք։ Այ էս արձանն է քրդերի գենոցիդին, որ տարեդարձը, բայց չեմ հիշում։ Ես էլ ճիշտ ասած չեմ հիշում, եզիդներ էին, թե քրդեր։ Ուզում ես գնա նայի։ Չէ, Անահիտ, մութ է այդ։ Էս աստիճանները։ Կտանջվեմ։ Էկրանը կարևորը էկրանի վրա լինի, հետո տանը կնայեն։ Դա առնվազն մի 5 անգամ նկարել ենք այդ հուշարձանը։ Հա։ Այստեղ շատրվանն է շատ սիրում, հիշում ես։ Իհարկե, հիշում եմ։ Եվ ամառը այս ամբողջ մայթը թութ էր։ Լե գնանք այն մայթ, այնտեղ լուսավոր է ավելի։ Գնանք։ Արի անցնենք շուտ։ Էս կենաց վալեն, հա։ Էն մեկը։ Էն Էս մեկը։ կողքին է։ Սա բանկ է, չես տեսնում, Արմեն, Արմեկանուն բանկ։ Հա, հեն արձանը։ Իրանց մոտ է գրաշի, չէ՞ ոնց որ։ Ինչ։ Գենաց վալը էլի։ Թե են մթության մեջ կա։ Ափսոս, իմանայինք մեքենան կարճ, բանը, դա ճիշտ լավ դրել է, մտնեինք, ստե հարիսա ուտեինք։ Իրանց հարիսան լավն է։ Հա, լավն էր իրանց հարիսան։ Էստեղի։ Չգիտեմ ուրիշ տեղերը, բայց էստեղ լավն էր։ Դե մտնենք, ինչ ա եղել, մեքենա Բա եղել։ այն մարդը Դե մարդը մեկ բանալին տվեցի։ Հա։ Հա։ Մտնենք։ Մտնենք։ Հետ ես։ Շատ են, իսկապես։ Էս ամբողջ համալսարանից է, մենակ այդ Հա։ տնտեսագիտականը չի։ Բայց այս ժամին ես չգիտեի, գիտես, որ Ես դասերը էլ վերջանում են։ չէի 3-ին պատկերացնում։ հասկանալի էր, բայց 6-ին մենք առաջ որ երկրորդ սմեն էինք, հլա մի կերպ հասկանալի էր, բայց հետո կորպուսը որ սարքեցին առանձին, էլ Դե ձեզ մոտ չգիտեմ, կար համալսարանում գիշերային։ չգիտեմ։ Պոլիտեխնիկում կար։ Չգիտեմ, Արմեն։ Հիմա չկա, գիտեմ։ Հա։ Իսկ զաոչնը կա հիմա։ Այ չեմ անում։ Հեռակա, հա։ Հա, հեռակա։ Չգիտեմ։ Բայց համալսարանում գիշերային կար, որ ես մի անգամ Ես չգիտեմ, Արմեն։ մթանա այնտեղի դատարկ էր ներսը։ Բայց հենց սկզբից հարցնենք, եթե հարիսա չկա, չնստենք։ Այդ հարցրը էլի դու։ Հա, այնտեղ այն հարցրը։ Հարիսա ունեք։ Վայ, ես ինչ լավ դատարկ է։ Որտեղ նստենք, այստեղ լավ չի, պատուհանի մոտ։ Ուսանողներին տենանք։ Տեսնենք։ Ահա։ Պուրին։ Էս էլ սաղ տենց նկարներ են։ Ուրախ։ Էս էլ մի րոպե գնանք Թիֆլիս։ Այստեղ լուսանկարներ են։ Այս է զուգարանը, հա, սենց։ Իջնենք ներքև, մի հատ էլ այնտեղ էլ սրահ կա։ Եթե շատ մարդ չլինի, ցույց կտամ։ Այս էլ խնկալի։ Բայց ես խնկալի չղեկալ, չհասկացա։ Փոխել է ուշը արդեն։ Այս երաժշտություն էլ է, հա։ Այս ինչքան կա այն մարդ։ Այնտեղ էլ է կուպե։ Հագի տարածքները, չէ՞։ Անընդհատ։ Հա, ցենտր է։ Ստեղ էլ։ Այո։ Այս չի հիշում, ճիշտն ասած, այս կուպեները այսքան։ Կենաց է, ասում, թե հեռախոսով է խոսում։ Լավ, ինչ որ նենց գրագետ բան կա մի հատ, փնթիչ էլի։ Այս կաբինետը մեկ-մեկ նենց տհաճ են ելնում, չգիտեմ ինչի, բայց տեղինը լավն են, հաճելի են։ Ասենց կենաց վալ է ժողովուրդ։ Կենդանի երաժշտություն հա լինելու, հա։ Ժամը 7-ին, հա։ Ժամը 7-ին։ Այ քիսաչին սենց դաժան ձևի պատկերացնում եք, նստում ա վրեն։ Էս էլ մեր Հարիսը։ Անահիտը հիշում էր, որ լավն է ստեղ։ Հիմա կիմանանք։ Էս էլ թթուն։ Ջոնջոլի էլ կա, էլի։ Հա, ջոնջոլի էլ Իմ կա։ տատուս տանը միշտ ջոնջոլի էր ելնում։ Սխտոր կա ամենակարևորը։ Թե սխտոր չի, Չէ, չէ, էս ծաղկակաղան բան։ Սխտոր չկա, հա։ Հեսա, էս ինչ է, սոխա, սոխա չէ։ Հեսա մի փոքր ինչ որ Իրանց սխտորը շատ լավն էր, դե լավ։ Գարեջուր, ջերմուկ, էս էլ պուրին, հա։ Հա, սենց կլոր, հա։ Տաքը։ Հա, սխտոր կար հեսա, ներքևներից գտանք, հանեցինք դուրս։ Թթուն շատ լավն է։ Հենց թթու է, էլի, ոնց որ են բոչկայի մեջ դրած։ Մարինատ բան չի։ Չէ, լավն է։ Հա։ Էս էլ մեր հաշիվը։ Սպասարկում 750 դրամ։ Թթու 1500։ Պանիր ոչխարի 1300։ Փոքր պուրի երկու հատ 800։ Հարիսա երկու հատ 2400։ Գարեջուր Կիլիկիա 800, հանքային ջուր ապակյա 400։ Ընդամենը 8000 ու 9000 տվեցինք։ Վերջ, հարիսան ոնց էր, ասա։ Լավ էր։ Լավ էր, հարիսան լավ էր, թթուն լավ էր, բայց մենք տուն կտանենք մենակ պանիրն ու պուրին, թթուն իմաստ չունի։ Թթուն ջրի մեջ է լավ, տենց ջուր չունենք և այլն։ Գնացինք։ Գնացինք Իսահակյանով։ Էս տանը շնորհակալություն, հարիսան հավանեցինք, թթուն հավանեցինք, պուրին հավանեցինք։ Պանիրը այդքան լավը չէր։ Պանիրը աղի էր շատ ըստ Անահիտի, ըստ ինձ լավ էր, բայց այն ընտիր ոչխարինը չէր Չէ, իհարկե։ Իհարկե նա չէր։ Բայց այնքան որ տանում ենք հետներս, այսինքն որտեղ շատ մեծ էր, այն մի կտոր կերանք։ Այդքան վատը չէր։ Եկը կտորը մնաց։ Դե դու պանիր սիրող ես։ Նայում ես ոնց դատարկվեց Իսահակյանը։ Ինչ շատ է մարդ էլ, չէ՞։ Դե սա ուսանողներն էին էլի բոլորը։ Հələ հետաքրքիր լուսավորել են։ Հա։ Մինչև այդ կապույտ էր, փոխում է գույները։ Հա։ Ով էր հեղինակը այս կամերայինի։ Այժմ դժվար հարց տվեցիր, ես անընդհատ շփոթում եմ ազգանունները։ Քյուրքչյան կամ Կնդղչյան։ Այդ երկուսին շփոթում եմ։ Հիմա էլ կարմիր, տեսնում ես։ Ահա։ Դեղին։ В общем, անընդհատ փոխվում է գույները, տես կանաչ դառավ։ Այո։ Նորից։ Կանաչ։ Դե վերջ, հայր ջան, այսօր էլ սենց Երևանի այս հատվածում եղանք։ Լավ մնաք։ Ցտեսություն ձեզ, առողջ եղեք և խաղաղությամբ մնացեք։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Նոյեմբերին հեչ նման չի, չէ՞, եղանակը։ Խաղաղ է սենց։ Նոյեմբերին միշտ անձրև, քամիներ, ես Հա։ Իսկ հիմա տես ինչ խաղաղ է։ Հա, շատ լավ եղանակ է։ Լնայ։ Տերևները չեն շարժվում։